Առաջին լրատվականը սկսում է աշխատանքային օրը, բարև ձեզ, եթերում առավոտյան լուրերն է։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն ընդունել է Կիպրոսի արտգործնախարար Կոստանտինոս Կոմբոսի գլխավորած պատվիրակությանը։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմից։ Հանդիպման ընթացքում քննարկել են երկկողմ հարաբերությունները քաղաքական, տնտեսական և այլ բնագավառներում շարունակաբար ընդլայնելու և զարգացնելու ուղիների վերաբերյալ հարցեր։ Երկու ստեկ կարևորվել է երկու երկրների սերտ համագործակցությունն, ինչպես Եվրամիության և այլ միջազգային հարթակներում, այնպես էլ երկկողմ մորակարքային թեմաների շուրջ։ Հայաստանի Հանրապետության նախագահի նստավայրում մեր բարեկամական հարաբերությունները այնպիսի մի պատմություն ունեն, մնում է միայն այդ պարտավորություն, որպես այդ բարեկամությունը շարունակել։ Մենք հաջողությամբ շարունակում ենք բոլոր մակարդակներում, սկսած մարդկային, անձնական այդ շփումները, որը նաև պարտավորեցնող է, վերջացրած ավելի բարձր քաղաքական մակարդակներում, և իհարկե ուրախ եմ, որ դուք այստեղ եք։ Հիմա այս տիպի այցելությունները շատ կարևոր են, առավելևս հաշվի առնելով այս բարդ աշխարհաքաղաքական իրավիճակում, և ուզում եմ նաև անձինս ձեզ շնորհակալություն հայտնել և Կիպրոսի կառավարությանը, իշխանությանը և ժողովրդին այն աջակցության համար, որ դուք ցուցաբերեցիք և ցուցաբերում եք դեռ Ղարաբաղի մեր հայրենակիցների նկատմամբ։ Կիպրոսի արտգործնախարարն այսօր կհանդիպի նաև Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանի հետ։ Հանդիպումից հետո նախարարները մամուլի ասուլիս են տալու։ Իրանի պաշտպանության և զինված ուժերի աջակցման նախարարությունում դիմավորման հանդիսավոր արարողությունից հետո տեղի է ունեցել Սուրեն Պապիկյանի և բրիգադի գեներալ դոկտոր Մոհամեդ Ռեզա Ղարայի Աշիթանիի հանդիպումը։ Քննարկել են պաշտպանության բնագավառում համագործակցության ներկայիս ընթացքը և զարգացման հեռանկարները։ Նախարարները մտքեր են փոխանակել միջազգային և տարածաշրջանային հարցերի շուրջ, վերահաստատել իրենց դիրքորոշումները Հարավային Կովկասում երկարատև խաղաղության և կայունության հաստատման վերաբերյալ։ Հանդիպման ընթացքում մի շարք պայմանավորվածություններ են ձեռք բերվել փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող հարցերի շուրջ։ Իրան կատարած պաշտոնական այցի շրջանակում պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպել է Իրանի զինված ուժերի շտաբի պետ գեներալ մայոր Մոհամեդ Բաղերիի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկել են ռազմական համագործակցության և տարածաշրջանային անվտանգությանն առնչվող հարցեր։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից հայտնում են Ադրբեջանը հրաժարվում է ընդունել, որ օկուպացված է պահում Հայաստանի 31 ոչ անկլավային բնակավայրերի տարածքները, ըստ էության հաստատելով, որ Բաքուն 4 գյուղ պահանջում է առանց զորքերը հայկական տարածքից հետ քաշելու մտադրության։ Օրերս կառավարությունից հայտնել էին, որ այս գյուղերից օկուպացված տարածքը կազմում է 170 քառակուսի կիլոմետր։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը լրագրողների հետ ճեպազրույցում հայտնել է, թե Զվարթնոց օդանավակայանից ռուս սահմանապահներին հեռացնելու մասին Հայաստանը հստակ դիրքորոշում ունի, որի մասին արդեն տեղյակ է պահել ռուսական կողմին։ Պաշտոնական նամակով հայտնել են վերջերս։ Արմեն Գրիգորյանի խոսքով Հայաստանը պետք է իրականացնի Զվարթնոց օդանավակայանում ծառայություն։ Հայաստան այս հարցում հստակ դիրքորոշում ունի, այդ հստակ դիրքորոշման մասին Ռուսաստանի Դաշնությանը տեղյակ պահել է պաշտոնական նամակով։ Այսքանը դիրքորոշումը ինչպիսին է Հայաստանի պահանջը։ Այսինքն Հայաստանի դիրքորոշումը այն է, որ Հայաստանը պետք է իրականացնի Զվարթնոց օդանավակայանը, Հայաստանի ծառայությունները, սահմանապահ զորքերը պետք է ամբողջությամբ իրականացնեն ծառայություն։ Նայք, Հայաստանը անկախության շրջանում տարբեր ուղություններով կարողություններ է ձեռք բերում, և այս պահին Հայաստանը ամբողջական կարողություն ունի օդանավակայանում ամբողջությամբ վերահսկողություն իրականացնելու համար։ Երեք ավելի վաղ ուսումնական մարաթոնում ելույթում Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել էր, թե Հայաստանի կողմից Զվարթնոց օդանավակայանից ռուս սահմանապահներին դուրս բերելու որոշում չի կայացվել Ռուսաստանին, դրա մասին չեն հայտնել։ Что касается пограничников из Варнаца, то каких-то решений на этот счет, насколько мы понимаем, не было. И по официальным каналам никто до нас эти решения не доводил. Мы работаем по всем направлениям в рамках и структур СНГ, и структур ЕАЭС, и на уровне двусторонних отношений. Мы осуществляем целый ряд важных проектов и будем их осуществлять дальше.
Русастани Петдумаи АПХ Горцеров Комитеи Нахагахи Арачин Тегакал Константин Затулин Хайтарели, те Хайстани Караварцун Цуцадрабар Хузуме Капера Русастани Хет. Затулин Карцуме Зварно Цовамени Шисамана Пакви. Хеток Барцрацнен Гюмриум Базаи Аркаючан Масин Харцем. Хайстаном Франции деспан Оливье де Кьотиньен Франция камбарбераканы населе те Хайстани ева дрбежани мичевар кайра вичака дарвас зинват хакамартучан ира вичаке. Барцер гнахателов хагучан хачмерюкина хатернучуну деспан населе те Франция нантрелов Хайстани хет пашпанакан хараберучунере хахтед стабун дарналов НАТО ярачин айнеркире воре пашпанакан саркаворумнер драмадрет хавакакан анватангучан пайманагри казмакерпучан антам Хайстанин. Дахака нахким пет, мраньютери хошор хмбаканаки, евайл ходваснеров, хетахус вогмихрам погосянам, кусак цюцюнехимнам. Пантело ворчипахел хаястанит, погосяна аселе, диму мегрел, арапетакан кусак цюцюнис дурскалу масин. Искнера кусак цюцюна кочфуме, хайот хамазгаин мяснутюн. Хузаркутюннерен ираканацвел барцрагуин датакан хорорти нахкин нахагах Рупен Վարդազարյանի բնակարանում ըստ լրատվամիջոցների Хузаркутян պատճառը Գագիկ Ջահանգիրյանի եւ Рубен Վարդազարյանի միջև տեղի ունեցած աղմկահարույց զրույցի ձայնագրությունն է. Марсели Бомон Шорджану, Марти Таснингин, Терикунена, Хайврижару Соромон Техлериани Арзани Ханди Савор Бацума, Ксан Мектвакани Марти Таснингин, Берлинум Хайхерапохакан Соромон Техлериани, Спанец Талиат Пашаин, Хайот Цераспанутян, Казма Керпичнериц Мекин. Росфин Мониторинг Дашнаин Горцакалуцюна Шахмати Ашхари Таснерекирор Чемпион Гари Каспаровин Нераррелле Цайря Херакан Нери Еваха Бекичнери Цанкум Ндимадир Горцич Навели Вах Чанач Велер Отарер Кря Горцакал. Միացյալ Նահանգ ներմիավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդում պատրաստել է մերձավոր արևելքի նորացված բանաձևի նախագիծ, որի տեքստը պարունակում է Գազայի հատվածում 1.5 ամիս ժամկետով հրադադարի հաստատման և պատանդների ազատ արձակման մասին կետ։ Այս մասին լրագրողներին հայտնել է ՄԱԿ-ում մշտական ներկայացուցիչ Լինդա Թոմաս Գրինֆիլդը։ Իսկ նախկին ներկայացուցիչ և նախագահի թեկնածու Նիկի Հեյլին լքել է ընտրապայքարը Սուպեր 3-շաբթիից հետո եկել է իմ քարոզարշավը դադարեցնելու ժամանակը, ասել է Հեյլին։ Հեյլին Թրամփին շնորհավորել է հաջողության համար, սակայն չի պաշտպանել նրա թեկնածությունը։ Թրամփը մնում է նախագահի պաշտոնի համար հանրապետականների վերջին հավակնորդը։ Հայամեծ սենատոր Բոբ Մենենդեսն ու նրա կնոջ Նադին Մենենդես Ասրլյանին ներկայացվել են նոր մեղադրանք արդարադատությանը խոչընդոտելու համար։ 70-ամյա Մենենդեսը սեպտեմբերին մեղադրվել է շահութաբեր քաղաքական արտոնությունների դիմաց կաշառք, ներառյալ կանխի գումար, ոսկու ձուլակտորներ և շքեղ ավտոմեքենա ստանալու համար։ Մարտի 11-ին Շվեդիայի պետական դրոշը կբարձրացրի Բրյուսելում ՆԱՏՕ-ի կենտրոնակայանի մուտքի մոտ։ Հունգարիայի նախագահը նախորդին վավերացրել է ՆԱՏՕ-ին Շվեդիայի միանալու համաձայնագիրը։ Հունգարիան ՆԱՏՕ-ի անդամ վերջին երկիրն է, որը խոչընդոտում է Շվեդիայի անդամակցությունը Դաշինքին։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։